Բարև ձեզ, հարգելի ժողովուրդ, ես դուք ընկանել եք եւ սա արդեն երկրորդ մասն է զոմբի ապոկալիպսիսի մեջ, որ ապրում ենք։ Ինչու՞ ես անցած մասն ասել եմ, ես արդեն մոտ եմ քաշի։ Ես անցած մասին ուզում էի բարեր գտնեի, հավիտներ այսպես գտնեի ու չեք հավատա, բայց ես գտա։ Ինչո՞, ահա։ Երկու հատիկ գտա, սիմինապշինիցով բերեցի, ու վսյո, ասենց, երկու սիմինապշինիցով բերեցի, վսյո, ոնց ասլոշնսի դրեց, մի իրնայա, ահան, լավա, ըհը, Ալի, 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 ապա, հիմա այս ենց լիտոնինք, եկ եկ եսյան, ես հիմա կհելնեմ, սինչը, ալի ստեղը, Սենց ենք անում բերում ենք եսյա, նարը քանում ենք, ու սենց ենք անում պատում ենք, սյու։ Մեկը գիարկը դնենք, սյու։ Այդում ենց տումա, այդում ենց տումա, այդում ենք ես լիսյա։ Ես սյու Ես որոշել եմ, մեզ որ ծարկանդ է, բանան եմ զաբորներով մետ փոքր տենսարկ եմ, որտեղ մին հավեր է կանում։ Ապա, ես եմ ինձ պետչ եմ, ես որ ինչ եմ մետ պետչ եմ, Սույկի գրավիկի, սենց անենք, ոլո ջվեսի շատ վատարի հեմ, հայուր կսաներ չէ դրեց, ես հայուր երասեն կթողում, ըհմ, Հիմա իսկ համ ծարում ենք, այս ինչը, իշ ձեր էր, չէ գիտեմ բայս դեմ, ալը միրոպ էս, աշկիս ջոգ այդ ինչ ձեր էր, այդ տեսակ հենց ինչոր բան եմ սարկում, տարժը չէ, այսենց, Այս ենց, դարձ այս էլ շատ կրնեց փոքր տարը, այն տեսակ, եկ եսյան, մի կիչ էլ, այմա բարձելով կրնեք արդեն, եկ եսյան, եկ, այլ եկ ես էրկսին, այս ձակ հանին, Հոպա, հետ դեղին են, եկեք եսյան, այսենց ենք ավում, այսենց բերթում ենք, հետո այսենց պագում ենք, ստեղ ենք, Հոպա, վսյան, հետո ենք են դեղենց համար, ստեղ լիկա, ինչ առած, Սյո, մենք սենց իրենց կբազմացնենք, ու ուտելիք կունենանք, հատը ուտելիքը շատ հետքական այս ռեժիմը,
Հստը դրիվ ես նյլ գրչան մերը, տելում ենք սրամեջ, ու եսի սենց ենք անում, նա սենց ենք անում ու լյողկը է, զոմբիները մնաց կան, ուզում եմ մի քիչ, սոն արդեն կիրակել է, լավ, օպա, միկա, միկա, Thank you.
Ուշիվան ոչ է մտահարում։ Չան դեկին այս խորդը։ Եկին չեմ գտել։ Ապա ոտ կրեմ են ուտել։ Ապա։ Ջան, ուգել գտանք։ Այս լավ կարկո շատ լավն է։ Որան դեմ ուգել գտանք։ Այշքան կարանք շատ կարկ են, բայց աստել ես ուրսներով դումացավ ուչ։ Շատ դժվար է քանդել առանց մեռնելու։ Փորձով վերջացնես։ Thank you.